Հավեսի ժամանակներ չէ, պատասխանատվության ժամանակ է։ Դու պետք է թանկագինս պատասխանատվություն վերցրես ու հավատարմության քո պատասխանատվությունը կատարես։ Սա է Աստծո կամքը։ Եկեղեցին ունի առաքելություն, եկեղեցին ունի պատասխանատվություն։ Ինչպիսի պատասխանատվություն։ Եկեղեցին կանչված է փրկելու համար։ Դու կանչված ես փրկելու համար։ Երևակայից պատի վրա այն նախադասությունը մենք պետք է գրենք, որ մեկ հոգի փրկեցիր, փրկեցիր ողջ աշխարհը։ Դու պետք է մտնես տեսիլքի մեջ, դու պետք է մտնես քո կոչման մեջ։ Դու պետք է աղոթես քո քաղաքի, քո գյուղի արթնության համար։ Դու պետք է քո կյանքը դնես քո քաղաքի, քո գյուղի համար։ Ինչի համար ես ապրում։ Ընդհանրապես ո՞րն է քո ապրելու իմաստը։ Իմն էլ քո հետ։ Ուտենք, հագնենք, հա, ու մի օր ընկնենք մահանանք։ Չեմ ուզում ես այդ ձև։